Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հադրութի շրջանի Դրախտիկ գյուղում համայնքային կենտրոն է կառուցվում։ Սա Դրախտիկում Հայաստան հիմնադրամի 5-րդ ծրագիրն է։ Առաջինը հյուսիսարավ ավտոմայրուղու 2001 թվականի աշնանը շահագործման հանձնված 10 կիլոմետրանոց հատվածներ։ Գյուղը ունի 430 բնակիչ։ Մարդիկ ապրում են ամենակարևորը այգեգործությամբ եւ անասնապահությամբ։ Շարժման ընթացքում 88 թվից դեռ մի ընտանիք է, որ տեղափոխվել է Ռուսաստան, դրանից բացի մեկ յուղից բացարձակապես չկա դուրս եկած մարդ։ Սաղ մնում են ստե, ամուսնանում են ստե, երեխաներ են ունենում, կառուցում են տներ ու իհարկե կապրեն այստեղ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների արևելյան շրջանի հայության ֆինանսավորմամբ Դրախտիկում ստեղծվել է գյուղատնտեսական մեքենաների պարկ։ Ոչ թե մենակ մեր գյուղի համար, ամբողջ շրջանի օգտագործում են մարդիկ ու ուրախ են։ Իսկ մեծ թաղլար ազող Դրախտիկ ջրագծի կառուցմամբ լուծվել է նաև գյուղի ոռոգման և խմելու ջրի խնդիրը։ Այս ծրագիրը իրականացվել է Ֆրանսիա հայերի նվիրատվությամբ։ Ոռոգման ջուր բերել են մեր գյուղ, գալիս է հիմա ջուրը, ներքին ցանցում մի քիչ գործեր կան, բարձավոր կան են, բայց ներկադրությամբ ջուրը գալիս է, մարդիկ էլ աշխատում են։ Ֆրանսիա հայերի նվերն է նաև Դրախտիկի 50 տեղանոց նորակառույց մանկապարտեզը։ Երկհարկանի ժամանակակից հարմարություններով մի շինություն, որն այս տարի կընդունի համայնքին նախադպրոցական տարիքի երեխաներին։ Մեր գյուղը մանկապարտեզի ենթակա ունի 37 ես տարվա դրությամբ երեխա, որը պետք է գնա մանկապարտեզ։ Հայաստան հիմնադրամի Տորոնտոյի տեղական մարմնի ֆինանսավորմամբ կառուցվում է Դրախտիկի համայնքային նոր կենտրոնի շենքը, որում տեղավորվելու են գյուղապետի գրասենյակը, բուժկետն ու գրադարանը։ Այս ծրագրի իրականացմամբ ըստ էության կարելի է լուծված համարել Դրախտիկի խնդիրները։ Արամ Գասպարյանը համայնքի անունից շնորհակալություն է հայտնում բարերարներին, միաժամանակ ակնկալելով նոր նախագծեր։ Սարքել են մանկապարտեզը, համայնքային կենտրոնը սարքում են, ջուրն են բերել, մեր գյուղով այդ ճանապարհը հյուսիսհարավային, իհարկե ամենակարևորներից է նաև, բայց հանդիսությունների տունը պակասում է մեր գյուղից։ Հայաստան համահայկական հիմնադրամը Շիրակի մարզի Աշոցք համայնքում նոր դպրոց է կառուցում։ Ֆրանսիայի հայության նվիրատվությամբ իրականացվող այս ծրագիրը հնարավորություն կտա լուծելու բարձր լեռնային բնակավայրի համար կարևոր մի շարք խնդիրներ։ Իհարկե մենք ունենք միջնակարգ դպրոց, սակայն պայմանները այնպիսին էին, որ այլևս ձմռան ամիսներին հնարավոր չէր ուսուցում կազմակերպել։ Հին դպրոցը կենտրոնացված ջերուցման համակարգիներ միացված, որը 95 թվականից ESCOM այլևս չէ շահագործում։ Եվ ջերուցումը հին դպրոցում կազմակերպվում էր էլեկտրական ջերոսների միջոցով։ Դպրոցի հին մասնաշենքում կա շուրջ 1000 պատուհան, ինչը հյուսիսային այս բնակավայրում անհնար է դարձնում ջերուցման ապահովումը։ Ունենալու է լոկալ ջերուցման ցանց, և այդ ցանցը գործելու է ինչպես հիմա սովորաբար մյուս դպրոցների պարագայումը։ Այսինքն լոկալ ջերուցումը թույլ կտա ամբողջովին շենքը նորմալ ջերուցել։ Համայնքի ղեկավարի տեղակալ Կարեն Աբրեյանի կարծիքով Հայաստան համահայկական հիմնադրամը Աշոցքում կրթության որակի բարելավմանը նպաստող ծրագիր իրականացնելով նաև գյուղի ամրացման հարց է լուծում։ Եթե նկատի ունենանք, որ դպրոցը գյուղի պահպանության կարևոր գրավականներից մեկն է, հետևաբար դպրոցի կառուցումը բնականաբար կնպաստի և բնակչության տեղում ամրանալուն և երեխաներ շատ ծնվելուն։ Նոր դպրոցում նախատեսված է 4 մասնաշենք, 2-ն ուսումնական, 1-ը մարզական պարապմունքների համար, իսկ 4-ը կծառայի որպես հանդիսությունների սրահ։ Այս պահին դպրոցում սովորում են 292 աշակերտներ, սակայն հետագա տարիների աճը նկատի որ ունենանք 360 մինչև 400 կարող է աշակերտ այս դպրոցում սովորել։ Այսինքն համակի կարիքներին կբավականացնի։ Սա մեզ նվեր դարձավ համայնքի համար, որովհետև վաղուց դպրոցաշինություն այս տարածքում չէր իրականացվել։ Եվ
360 աշակերտական տեղը արդեն համայնքի հիմնական դպրոցի հարցը խնդիրը լուծում է։ Շնորհակալ ենք երախտապարտ։ Ուրեմն այս հաստատությունը հանրապետական կառույց է, երեխաները ընդունում են ամբողջ հանրապետության տարբեր մարզերից։ Քանի որ սա սահմանափակ կարողություններով երեխաների հաստատություն է, հիմնականում ընդունվում են այն երեխաները, որոնք ունեն այս կամ այն բնածի նարատները։ Շատ ծանր աշխատանք է, ահավոր ծանր աշխատանք է, բայց փորձում են ինչքան հնարավոր է երեխայի մոտ վերականգնել, ինչ հնարավոր է, որպեսզի եթե այդ երեխան ծնվել է աշխարհ է եկել, որ գոնե ինքը իրեն աբահով մի քիչ զգա, որ աբահով ձեռքերում է և իրենով զբաղվում են բարեխիղճ մարդիկ։ Սա Գյումրիի երեխաների տուն մանկատունն է, որտեղ այսօր ապրում և խնամք է ստանում 120 երեխա։ Բոլորը սահմանափակ կարողություններով երեխաներ են, սան հիգենիկ վիճակը նորմալ պայմաններում ապահովելու համար պետք է անընդհատ կարողանաս այս երեխաների խնամքը իդեալական իրականացնես։ Դրա համար առաջին հերթին պետք էին շենքային և տեխնիկական բավարար պայմաններ, ինչը Գյումրիի այս հաստատությունը դեռ երեք չուներ։ 93 թվականից հետո շենքը կապիտալ վերանորոգման ենթարկված չէր և երևի ջրային գծերը, կոյուղագծերը իրենց գործ արել էին, խոնավությունը աշտանաբար սկսել էր բարձրանալ վերև։ Գումարած դրան ուտափողության համակարգ չուներ շենքը, սա էլ էր իրեն հերթին խանգարում նորմալ աշխատանքին։ Երկու տարի առաջ Հայաստան համահայկական հիմնադրամի Գերմանիայի տեղական մարմինը ստանձնեց երեխաների տան հիմնանորոգման ծրագիրը։ Ես հանդիպեցա սրանք երկու տարի առաջ, տեսա իմ վրա մեծ սպանը մնացել էր վերքը, որ այդ վերքը պետք էր անպայման բուժենք։ Ես երբ տեսա այդ երեխաները, որ այդ ինչ պայմաններով դեք ապրում են, ուրեմն մենք երբ վերադարձա, երկու տարի արդեն այդ հարցի երևեն ինում ենք և վարչական ընկերներու հետ միասնապա որոշեցինք, որ անպայման պետք է այդ երեխաներու մանկատունը, այդիկա պետք է մենք վնասված երեխաները պետք է նորոգենք։ Եվ որ Ժիլբերը եկել էր, տեսել էր և պատմեց ինձ, որ շատ ահռելի վիճակում է, ես որպես մարդ, որպես հայ անձ, իմ պարտադրությունս զգացի, որ կարողանամ որևէ ձևով քիչ, շատ քիչ օգնություններ անեմ։ Գերմանիայի հայության նվիրատվություններով երեխաների տունը նորոգվեց։ Ստեղծվեցին սահմանափակ կարողություններ ունեցող երեխաների համար այնպիսի պայմաններ, որոնք համապատասխանում են ընդունված չափորոշիչներին՝ մաքրություն, օդափոխություն, ջեռուցում և այլն։ Մենք ունենք խոհանոցային մաս, իսկ հիմա այդ ճաշերը բերում են, պատրաստի լցնում են ափսեները, երեխեքը գերագրվում են, միայն պատուհանների միջոցով այդ օդափոխությունը ապահովել հնարավոր չէր, իսկ այս օդափոխության համակարգը մեզ տվեց այդ հնարավորությունը, որ անմիջապես առավոտյան միացվում է և մինչև երեխաներին լողացնում հանում են, արդեն սենյակները օդափոխված են։ Կատարված աշխատանքները մեկ առ մեկ թվարկել հնարավոր չէ, բայց հպանցիկ հայացք նետելով կարելի է նկատել մեծ հոգատարություն ընտանիքից հեռու ապրող այս փոքրիկների նկատմամբ։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Համո և Թամար Գրիգորյաններին, որոնք իրենց ֆինանսական ներդրումն են ունեցել այս վերանորոգման համար։ Աշխատողները անցածորեն ինձ ասում են, Տիկին Ավակյան, մենք շատ շնորհակալ ենք, որովհետև այսպիսի վերանորոգման շնորհիվ մենք ստացանք այնպիսի աշխատավայր, որտեղ հաճույքով ես ներս մտնում աշխատելու համար, ընկերությամբ դուք համոզվեցիք։ Հայաստան համահայկական հիմնադրամի ֆրանսիահայ եզնիկ Մոմջանի կտակով Լեռնային Ղարաբաղի Շուշի քաղաքում կառուցվում է արհեստագործական ուսումնարան։
Մոտ 4000 քառակուսի մետր մակերեսով երկհարկանի շինությունը նախատեսված է 225 ուսանողի համար։ Բարերար Եզնիկ Մոզյանը դերձակ էր եւ իր մահից առաջ կտակը գրելիս ցանկանում էր, որ արեստագործական ուսումնարան կառուցվի։ Մենք Ղարաբաղի առաջնահերթությունները նկատի ունենալով որոշեցինք ուսումնարանին մասնագիտական ուղղություն տալ։ Այստեղ կպատրաստվեն շինարարներ, քանի որ նրանց համար միշտ գործ կա։ Ուսումնարանը կունենա հանրակրթական առարկաների և արհեստների ուսուցման համար անհրաժեշտ բոլոր հարմարությունները, կահավորված դասասենյակներ, սարքավորումներով ու պարագաններով հագեցած լաբորատորիաներ, արհեստանոցներ, գրադարան։ Կառուցվում է նաև հանրակացարան։ Քանի որ այստեղ սովորելու են գալու պատանիներ Ղարաբաղի բոլոր շրջաններից, որոշվեց նաև կացարան կառուցել նրանց համար։ Լեռնային Ղարաբաղում հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմնի ներկայացուցիչ Միշել Տանկրեզն ասում է, որ ուսումնարանի բացվելուց հետո Ղարաբաղում որակյալ շինարար մասնագետների կտրուկ աճը կնկատվի։ Իսկ Եզնիկ Մոզյանի ընտանիքի ներկայացուցիչ Ռոբերտ Այդաբինյանի կարծիքով դա նաև կնպաստի շինարարական տեխնոլոգիաների զարգացմանը։ Արհեստագործական ուսումնարանը կառուցվում է Շուշիի արևելյան մասում, որը հավակնում է դառնալ ուսումնական թաղամաս, քանի որ այստեղ կենտրոնացվելու են մասնագիտական և բարձրագույն կրթական հաստատությունները։ Եվ որ երկրաշարժից հետո եկա և Գյումրին դեսա առաջին անգամ, ասի որ ես պետք է հոսկամ և իմ ժողովրդի մոտ դինեմ այս տխուր օրերին, այս տարաբանքի օրերին, որպեսի գարենամ իմ ժողովրդին արդյունքը սրբել և մի քիչ մխիտարել։ Մենք ունենք այն ժամանակ ոչ միայն երկրաշարժի հետևանքները, այլ պատերազմ էր Ղարաբաղում և երեխաները շատեր գործունել էին իրենց այները պատերազմում էին։ Եվ 94 տվին ասեցինք, որ մենք պետք է անպայման մի բան անենք այս երեխաների համար։ Ճամբար կազմակերպեցինք։ Եվ ես այսօրվա նման գրիշեմ, ցայնագրել էինք ճամբարը, մեր փոքր դամ մեջ նստած դիտում էինք, մեկից թուրը զարնվեց և մեր քահանաներից մեկը հայրնշանը ներս մտավ մի բարոնի հետ։ Այս բարոնը ասեց, բարևցեց, պա ասեց, ինչ դիտում եք այդտեղ, ես էլ ասեցի, մեր ճամբարն է, այս երեխաների մեծամասնությունը որբեր են, մի երեք շաբաթ մենք զերենք պահեցինք, ասեց, հիմա ուր են այդ որբերը, ասեցի, չգիտեմ ճիշտ ասած, կարծեմ ոմանք իրենց պապիկների, դադիկների հետ, ուրիշներ հորաքրոջ կամ մորաքրոջ հետ, այսպես մի քիչ ինքնավստահ, այսպես ասեց, պա ինչու չեք պահում այդ երեխաներին, ասեցի, որտեղ պահենք այդ երեխաները, դու մեր նունը տեսնում ես, ու ամիջապես ասեց, եթե ես ձեզ դունը դամ, այս երեխաները կպահեք դուք, ասեցի, եթե դունը դակ և նաև օգնեք մեզի, որ այդ դունը պահենք, մենք այո կպահենք այս երեխաներին։ Ու սա ըսկիցը եղել է մեր ներգա գետրոնի, ասեմ, գոյության։ Տարի է կենտրոնում եմ, այստեղ զբաղվում ենք տարբեր առարկաներով, մաթեմատիկա, հայոց լեզու, պար, եր, կամ ինչով զբաղվում ենք, իսկ ասած ժամանակ ընթերցանությամբ։ Ես տեղափոխվել եմ այստեղ 2003 թվականին, ես շատ ուրախ եմ և ինձ համար շատ հաճելի է, որ ես այստեղ եմ։ Մեր երեխաների ցանկությամբ մենք երբեք մանգադում փարը չենք օգտագործել, որովհետև մի քիչ էլ ուզեցել ենք դարբերվել,
մեր վերական մանգադաներից, այն իմաստով, որ 17-18 տարեկանին երեխան խնդրեմ, որ դուրս գա մանգադանից, թե պատրաստ է գյանքի, թե պատրաստ չէ, չգիտեմ, որքան մտահոգություն էր այդ մանգադան ղեկավարներին, բայց մերը պետք է ուրիշ լիներ, մենք պետք է թողնեինք, որ մեր գետրոնից դուրս գային և որ իրենք արդեն կարող էին ինքնապահ լինել։ Դրա համար մենք այսօր մինչև 24-25 տարեկան աղջիկներ ունենք մեր մոտ, որոնք աշխատում են, առանցին ապրելու միջոցը չունեն, ասեմ, և դժվարանում են նաև ամուսնանալու, ու մնում են մեր մոտ, ովքեր որ համասարան չեն հասցնում, որտեղ մենք ունենում ենք նաև երեխաներ, որոնք 13-14 տարեկան քարիս են մեր մոտ, առանց այդ փոփերն իմանալու, կզարմանակ։ Ուրեմն իրենք արհեստ սովորում են, ես այսօր մի քանի հոգի արդեն աշխատում են։ Իրենց կարողության չափով օգնում ենք, որ իրենք գյանքի մեջ առաջանան, ոմանք զարմանում են, որ ասում են, որ 4 որբ ունեմ ես այսօր մեր Երևանի բժշկականում, 2 երեխա ունեմ մեր կոնսերվատորիայում, մի հատ ամերիկյան համալսարանում, 2 հոգի բերական համալսարանում, շատ բիդյուզենայի, որ այս համալիրի կարիքը մենք չունենայինք, որովհետև քիրեք ոչինչ կփոխարինե ընտանիքը, ոչինչ, կարող եք թղյակի մեջ պահել երեխան, լավակույն խնամքը տալ, մեր երեխաների միակ ցանկությունն է ընտանիք ունենալ։